շնորհակալ եմ։ Եղոյանից հետո մի քիչ դժվար է արդեն ելույթ ունենալը, անկեղծ լինեմ։ Հա, չէ, տենց։ Լավ, չէ, իրականում ես Տիկին Կյուրեղյանը բռնապետիկ էր ման գալիս, այսօր վառ բռնապետիկի օրինակն եմ ուզում բան անեմ։ Ուրեմն, չէ, բռնապետի որդի բռնապետիկ է, էլի։ Ուրեմն, երբ որ ինքը պիտի ելույթ ունենա, ինքը հազարից մեկ հայտնվում է ստե, բայց երբ որ ինքը պիտի ելույթ ունենա, հələ խմբակցությունից մեկը բացակայի դահլիճից։ Երբ որ խմբակցությունը իրանց սենց սաղ սենց լուրջ դեմքերով, սենց հավաքված, ստեղ սաղ սենց նստած են պատրաստ բան, ուրեմն այդ օրը բռնապետիկը պիտի ելույթ ունենա։ Ուրեմն հետո ի՞նչ է տեղի ունենում։ Տենց ելնում է գալիս է բռնապետիկը ստեղ, ու սկսում է մի դերասանի թատրոն տեսել եք, չէ, որ երկու դեր է մարդը տանում։ Ու ինքը տանում է մի դերասանի թատրոն, մի կողմից ասում է, ախ, քաշեցին, խփեցին, վերքերս, արա, այնտեղ ինձ խոշտանգում են, մի կողմից ուժեղ տղա է ելնում ասում է, իա, այդ ո՞ւմ ասիր համբալ, արա։ Ու սենց, ես ուզում եի հասկանայի վերջ որ դերի տակ է ինքը վերջացնելու։ Բայց ստեղ այդ չի հարցը, էլի։ Նախ առաջին հերթին ինքը ստեղից որ ելույթ է ունենում, հա, մեր նյարդերը լարվում են։ Որովհետև երբ որ ինձ հարցնեն, թե ամենավատ բանը, որ հայրը որդու հանդեպ կարա անի, օրինակ, կարաս բերես, հա, կարամ բերեմ, այդ Ռոբերտ Քոչարյանը իր որդու հանդեպ արել։ Երբ որ ուղարկել է ստեղ, իր արած մեղքերը մաքրելու։ Երբ որ գալի կանգնում է ստեղ որպես մարտի 1-ի մեղավորի որդի ու մարտի 1-ի զոհի քրոջը կանգնում ինչ որ բաներից է խոսում, բռնություններից է խոսում, չգիտեմ ինչերից է խոսում։ Դրանից վատ բան եք ուզում, որ հայրը իր երեխու նկատմամբ անի, հա։ Ախր մի քիչ բան ունեցեք, էլի այդ կոնկրետ մեր նյարդերի վրա եք ազդում դրանով։ Իրականում մեր նյարդերի վրա եք ազդում։ Երբ որ դու գալիս ես այտենց թեթև քո քաշքշոցներից ես ստեղից խոսում տենց բիլակներով բան։ Ես իմ նիհար-միհար ընկերներին եմ արունոտ հիշում։ Հա, արունոտ։ Ու մի քանի ընկերներին։ Ու քո հայրիկի ժամանակ, ու քո հայրիկի քաղաքական սանիկի հետագա գործունեության ժամանակ, երբ որ բան, տոնածառ դնելու համար էին բռնում տանում, թղթից տանկ քշելու համար բռնել տարել դատում էինք։ Ա թղթից տակ, ընկեր, ասենք մեր Արտակն էլ թղթից տանկը սարքել է, պրոսպեկտով իջե գնացել է ԱԱԾ-ի դեմը։ Որ տեսեք, հա, հեղափոխության փորձ են կանխել։ Էդ էիք։ Քաշելով տանում, ծեծում, մարտի 1-ից ընդհանրապես մի խոսացեք։ Մի խոսացեք, մի քիչ ասենք բանում բարոյականություն ունեցեք, ժողովուրդ, ասենք չի կարելի։ Չի կարելի, էլի ասենք, դե ոնց կարաս գաս խոսաս դրանից։ Ոնց կարա հանցագործը գա կանգնի ստեղ ու իրա զոհից խոսա։ Այտենց ոնց կարա լինի։ Ու խոսա ինչի համար, խոսա որ բան պահի, իրանց ունեցվածքը պահեն։ Խոսա նրա համար, որ հելնի հասնի ստեղ ու ասի, գիտեք, 4 միլիարդ չի իմ ունեցվածքը, դրանից մի քիչ քիչ անենց որ ես սուրբ եմ էլի։ Բայց մյուս բանը ստեղ արձանագրվեց։ Ուրեմն ինչ են անում այս մարդիկ։ Քանի որ մենք տենց մենք թույլ չենք տալի այդքան իջնենք, որտեւ այդքան իջնել մի քիչ հնարավոր չի, չգիտեմ, կա տենց բան, որ տենց արագ կարանաս կարճ ժամանակում իջնես այդ մակարդակի։ Եկավ ինչ հայտարարեց, ասում է, այս մարդուն ասում ենք թուրք ու դավաճան արդեն ընդունում է։ Այսինքն ինչ ա ուզում, այսինքն իրանք գալիս են ստե, սկսում են իրանց վատ պահել, դե մենք չենք իջնում այդ մակարդակի, դե մենք փորձում ենք ժողովրդավար լինել, բան, հոպա, գնանք արձանագրենք, այս մեկը ընդունեց։ Այ որ ասում ենք բան, կոռուպցիոներ, չի կարող ընդունի, բայց մենք տեսեք ինչ խելոք ընդունում ենք։ Հա, որովհետև դու բան անելու, ինչ են, հետադարձելու բան էլ չունեք։ Կամ այդ ինչ ձև անես բան էլի, հա, եկել էր ստեղ իբր հակադար բանը, պատասխանը ստանալու տղայական։ Պատասխան ստացողը հետո երբ որ եղավ այս ամեն ինչը, չէր փախկվի Հայաստան դաշինքի ամենավերջում ու այնտեղից հայհոյանքներ հոխորտար։ Կին պատգամավորների նաև, բայց ես չեմ ուզում տենց սեռական խտրականություն դնեմ։ Չէ, չէ, ես մեկա չեմ դնելու, որովհետև կարծում եմ, որ կանայք այնքան պատասխանատու են, ինչքան էլ իրավունքներ ունեն, հենց որ այդտեղ տարբերություն չկա, բայց այդ օբշի սենց բռնապետիկի այս սցենարը սպանում է, էլի, ասենք, սենց բոլորով գալի նստում են, ինքը գալիս է ստեղ, հա, ու ինչ տեղի ունեցավ մինչև այդ քաշքշուկը։ Ուրեմն ֆռացել եմ Հայաստան դաշինքի պատգամավորներին, ասեմ, ժողովուրդ, հնչեցվել է ֆիզիկական սպառնալիք։ Պատասխանը 3 բավական տենց հասուն պատգամավորների կողմից։ Հա, մի քիչ կար, հա, բա մի քիչ էլ սենց էլի, դե բա եթե խոսում ենք ֆիզիկականից խոսանք, բան։ Հետո երբ որ ելնում է հետևանք, հիմա տեսեք ինչ կանեն դրսում, բա հասեք, փրկեք, եկա, հիմա հաջորդ ելույթը իրա էլի լինելու է այդ։ Տարան, բռնին, քերին, ցավացրին, ստեղս մի քիչ բան եղավ, այնտեղս, այդպես չի լինում։ Մի հատ ցույց տվեք մեզնից այս ամբիոնից ով է հելե խոսացել այն ժամանակներում, որ չէ, բա դուք մենք հո հիշում ենք մեզ ինչ էիք անում։ Այն ժամանակներում ձեր արածներից մեկը անձնական խնդրով հելել է ստեղից խոսացել, հա։ Չի խոսացել, որովհետև այս ամբիոնը ձեր անձնական վերքերի մասին խոսալու համար չի։ Ֆիզիկական վերքերի էլի նկատի ունեմ։ Դե ամոթ է, կամ այն ձև պահեք, կամ այն ձև պահեք, բայց հա, դու տալիս ես պատասխանը քո հոր արարքների, բայց ոչ թե նրա համար, որ դու իր որդին ես, որովհետև ոչ մի որդի իր հոր համար պատասխանատու չի, այլ հայրդ քեզ չխղճալով կարգել է քեզ իր քաղաքական հանցագործությունների պատասխան տվողը այստեղ։ Շնորհակալ եմ։ Հարգելի գործընկեր, ընդմիջում։